Մշտադիտարկողների հետ կապված ինչ խոս դա որոշակի դերակատարում ունի զսպման իմաստով, որտեղ դատավորները այս կամ այն կերպ մտքի մի անկյունում վախենում են, որ կարող են հայտնվել այս կամ այն վիճակագրական ինչ-որ ցուցանիշներում կամ տվյալներում կամ չգիտեմ ինչ-որ ամփոփագրերում եւ այլն, կա ինչ խոսք այդ վիճակը, բայց գիտեք ինչ, մարդ պետք է տեղից լինի, եթե մարդ տեղից լավը չէ, վատ դատավոր է, վատ իրավաբան է, վատ արդարամիտ է, դրա համար նշանակություն չունի, մնացածը ձև կարող է լինել, բայց բովանդակային առումով ըստ էության ինքը զրոյական մակարդակի վրա լինի, այսինքն հետևյալի մեջ է, էլի գալիս ենք, ասում ենք, գալիս է պատմական սկզբին, պետք է որակով լինի մարդը, առաջին հերթին որակով մարդ, որակով դատավոր, որակով իրավաբան, որակով ամեն ինչ պետք է իր որակը տեղի ունենա, տեղին լինի, թե չէ հիմա կներեք դատավորների թե վարքագիծը նայում ես դատական նիստերում, թե դատական նիստերից դուրս բավականին տարբերություններ կան, եւ կա որ տարբերություն չկա, այսպես շատ դժվար է հասարակության մեջ առավել եւս հիմա այս վատ ժամանակահատվածներում, ժամանակահատվածում գտնել մարդու, որը ունենա բոլոր այդ ցուցանիշները, շատ բարդ է, չքան էլ մենք հեշտացնենք այդ դատավոր դառնալու շեմը իջացնենք կամ տարիքը իջացնենք, բարձրացնենք, չգիտեմ ինչ անենք, մարդ պետք է իր տեղից լինի, մարդ պետք է կարողանա իր տեղում լինի, նայեք ես նաև ուզում եմ նախորդ ժամանակահատվածին վերստին անդրադառնամ, մարդիկ երբ որ պատասխանատու պաշտոններ էին զբաղեցնում, դատավոր կլինի, չգիտեմ ավելի լուրջ վարչական աշխատանք կլիներ, թե կամ այլ ղեկավար աշխատանք, անցնում էին կյանքի որոշակի փուլ, ճանապարհ, եւ այդ կյանքի որոշակի փուլի ու ճանապարհի փողով անցնելուց հետո միայն անձը կարողանում է դառնալ այդ պաշտոնյան, այսինքն ինչ էր տեղ ունեմ, անձին դեռ փոքր հասակից հասունացնում էին դրան, հիմա մենք ուզում ենք անմիջապես 5 ամսում, 6 ամսում, 1 տարում դառնալ դատավոր, այդպես չի լինում, ընդհանրը նախորդ ժամանակահատվածում օրինակ հանցավոր նկարտումներ ունի ու հանկարծ մեկ էլ իրավունք փայլատակում է միտքը, որտեղ ինքը իրավաբանական կրթություն ունի, հա, դիպլոմ ունի, դու ինչ կլինի, որ գնամ ակադեմիա, մի քիչ շուստերեմ, այնտեղ դառնամ դատավոր, լավ կլինի, էլի դա աշխատավարներ մանավանդ բարձր է, 1 միլիոնից ավել է, սա էլ կա, այնպես որ շատ բան չանենք եւ անդրադառնանք վերստին ձեր հարցին, այո, զսպող ուժը մշտա դիտարկումը եւ ցանկացած դիտարկում, ուրեմն զսպող ուժը, տեսեք կար հարցումներ փաստաբանների, երբ որ փաստաբանները գնահատում էին, հա, դատավորներին, այսպիսի մի լավ բան վիճակ ստեղծվեց, դատավորները սկսեցին առավել արդարամիտ որոշումներ կայացնել, ոչ թե ավելի անարդարամիտ էին, ավելի ձգտում էին արդարամիտ որոշում կայացնել, ոչ թե դուր գալ փաստաբաններին, այլև այդ որոշումները որքան հնարավոր է պատճառաբանված լինեն, ավելի արդարության կողմը բռնած լինեն, հա, ես մի անգամ առիթ ունեցա Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ ես տիրույթում, տիրույթի հետ կապված մենք փորձի փոխանակման էինք, հա, գնացել, այնտեղ հարց տվեցի, թե դատավորները իրենց դրանք որոշակի ցմահ նշանակում են, բայց որոշակի ժամկետներ կան, որոնց արդյունքում պետք է ասենք հաջորդ, այսպես ասած, փուլին հասնելու համար պետք է վերստին ընտրվեն, դատավորները այդ ժամկետներում ինչ որոշումներ են կայացնում, սկզբնական շրջանում, այսպես պատասխանը այսպես են չէ, սկզբնական շրջանում այդ որոշումները լինում են առավել շատ մեղադրանքի կողմին հաճելի, ժամկետի վերջում կամ կեսից հետո առավել արդարամիտ, առավել պաշտպանական կողմին հաճելի, տեսեք աշխարհի բոլոր երկրներում այդ վիճակը կա, այնպես որ շատ ասման չմեղադրենք, շատ ոչինչ չանենք, թե արդարադատությունն է հարաբերական, թե մարդու կյանքն է հարաբերական, ամեն բանը հարաբերական է, այնպես որ հնարավորինս պետք է թափանցիկ ու արդարամիտ լինել, գոնե ամեն մեկը յուրաքանչյուրն ինքն իր անձի նկատմամբ։